Բաց TV-ի եթերում մամուլի տեսությունն է, բարև ձեզ։ Ժողովուրդ հորաթերթը գրում է. Դատական համակարգը հայտնվել է բարդ իրավիճակում, դատավորները քննարկում են այն իրավիճակը, որ չկա որևէ ընթացակարգ, որը հիմք ընդունելով դատարանը թույլ տա Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին ազգային անվտանգության ծառայության մեկուսարանից հանել և տանել ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի նիստին մասնակցելու։ Ավելին, դատական համակարգում առաջ են քաշել այն հարցը, որ սովորաբար կալանավորին թույլ են տալիս դուրս գալ բանտից, երբ հարազատ մարդ է մահանում կամ որևէ քրեական գործով կալանավորին կանչում են հարցաքննության, քրեական վարույթով հույժ կարևոր ցուցմունք տալու։ Հիմա փաստացի ստեղծվել է մի իրավիճակ, որ Դավիթ Տոնոյանը միջնորդել է թույլ տալ իրեն մասնակցել քննիչ հանձնաժողովի նիստին, որի մասով չկա որևէ ընթացակարգ, ուստի դատական համակարգը հայտնվել է բարդ իրավիճակում և չգիտի, թե ինչպես այս հարցին մոտենալ։ Դատաիրավական համակարգը կարծում է, որ ամենայն հավանականությամբ Դավիթ Տոնոյանի գործը քննող դատավոր Վահե Դոլմազյանը միգուցե մերժի միջնորդությունը, սակայն դեռևս վերջնական որոշում չկա։ Հուլիսի 25-ին պարզ կդառնա Տոնոյանին կմերժեն, թե ոչ։ Հիշեցնենք, որ ազգային ժողովը հուլիսի 16-ին Արցակուրտ է մեկնում։ Անդրանիկ Քոչարյանը վստահեցրել է նաև, որ Տոնոյանին հնարավորություն են տալու ընտրել հանձնաժողովում հանդես գալ փակ ռեժիմով, թե ուղիղ եթերով, ինչպես արեցին վարչապետ Փաշինյանի դեպքում։ Քոչարյանը հույս ունի, որ դատարանը դրական որոշում կկայացնի։ Հիշեցնենք, որ 1.5 տարուց ավելի բանտում գտնվող Դավիթ Տոնոյանը որոշել է բացատրություններ տալ արձագանքելով Նիկոլ Փաշինյանի և գշնախկին պետ Տոնիկ Գասպարյանի հայտարարություններին։ Տոնոյանը հայտարարել էր, որ ունենալով առանցքային դերակատարում պատերազմի ղեկավարման ժամանակ շատ ասելիք ունի հանձնաժողովին։ Հրապարակ թերթը գրում են։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավոր Արփի Դավոյանը նոր օրենսդրական նախաձեռնությամբ է հանդես եկել։ Առաջարկում է փոխել ազգային ժողովի կանոնակարգ օրենքը և թույլ տալ, որ պատգամավորի և մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն կամ նրան ազատությունից զրկելուն համաձայնություն տալու մասին միջնորդագիրը գլխավոր դատախազը ներկայացնի ազգային ժողովի ոչ միայն հերթական, այլ նաև արտահերթ նստաշրջանի ընթացքում։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում պատգամավորը փոփոխությունների առաջարկ է ներկայացրել, որն արդեն շրջանառության մեջ է դրվել և որոշ լուրերով հնարավոր է մինչև խորհրդարանի Արցակուրտ մեկնելը արտահերթ նիստում օրենքի տեսք ստանա։ Հիշեցնենք, որ գործող օրենքը սահմանափակում է և դատախազը միայն հերթական նիստին կարող է նման միջնորդագիր ներկայացնել։ Իր այս հույժ կարևոր առաջարկը պատգամավորը հիմնավորում է նրանով, որ եթե նման անհրաժեշտություն առաջ գագանանային նստաշրջանի վերջում, օրինակ հունիսի 2-րդ շաբաթից հետո իրավապահները հարկադրված կլինեն 2-3 ամիս սպասել մինչև աշնանային նստաշրջանը, որ սկսեն հերթական նիստերը և անձեռնմխելի անձանց նկատմամբ քրեական գործ առուցելու կալանավորելու հնարավորություն ստանան։ Այս տեղողականությունը մի բանի մասին է գուժում, որ առաջիկայում թերևս ակտիվ պրոցեսներ է սպասվում և իշխանությունն ընդդիմության գլխին նոր մահակ է նախապատրաստում։ Ժողովուրդ հորաթերթը գրում են, Թալին խոշորացված համայնքի Արագածավան գյուղի ԿՊԱ-ական ջոապետ Սուրեն Թորոսյանի միջադեպի գործով նախաքննական մարմինը լռում է։ Օրաթերթին հասած լուրերի համաձայն իրավապահները փորձում են գործը փակուղի տանել և կարճել, ինչպես անում է նախաքննական մարմինը ԿՊԱ-ական շատ պաշտոնյաների և նրանց հարազատների մասնակցությամբ միջադեպերի գործով։ Ժողովուրդ հորաթերթը դիմել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե, որտեղիցի պատասխան հայտնել են, որ գործով նախաքննությունը շարունակվում է։ Հիշեցնենք, որ 2023 թվականի հունիսի 7-ին ոստիկանության Թալինի բաժնում հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը ժամը 19:00-ի սահմաններում Արագածավան բնակավայրում գտնվող ավտոմեքենաների լվացման կետի մոտ ծագած վիճաբանության ընթացքում բնակավայրի բնակիչ ԿՊԱ-ական Սուրեն Թորոսյանը գազաբալոնով գազ է փչել նույն բնակավայրի բնակիչ 24-ամյա ԱՍ-ի դեմքին, փայտով հարվածներ հասցրել վերջինիս մարմնի տարբեր մասերին, պատճառելով մարմնական վնասվածք, վերջինը ստացել է ամբուլատոր բուժօգնություն։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արագածոտնի մարզային քնչական վարչության Թալինի քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 195-րդ հոդվածի առաջին մասով նախաձեռնվել է քրեական վարույթ։ 2023 թվականի հունիսի 8-ին ժամը 00:15-ին ՍԹՄ ոստիկանության աշխատակիցների կողմից ներկայացվել է Թալինի քնչական բաժին։ Որոշում է կայացվել հանցանք կատարած լինելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածանքի հիմքով վերջինիս ձերբակալելու մասին։ ԱՍ-ն ճանաչվել է տուժող, որից հետո նախաքննական մարմինը Թորոսյանին ազատ էր արձակել ու մեղադրանք առաջադրել։
Դեպքից անցել է 1 ամիս, ու ինչ որս հայտնի չէ, թե ինչ է սպասվում այս գործով քպական Սուրեն Թորոսյանին։ Փաստ է, որ նա Արցախցի անչափահասին իջեցրել էր ավտոմեքենայից, թողել էր Ամայի փողոցի վրա, այսօր շարունակում է մնալ իր պաշտոնին։ Հուսանք այս միջադեպը չի արժանանա քպական պատգամավոր Հովիկ Աղազարյանի մասնակցության միջադեպի գործի ճակատագրին։ Վերջինս քաղաքացու կարտոֆիլը ոտքով հրել էր ու փողոցով 1 շախ տվել, ու պատգամավորի խուլիգանական վարկը քննության առարկա չդարձավ։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության 1 այլ պատգամավոր Սերգեյ Բանգրատյանի որդին Շանթ Բանգրատյանը ծերկրտուկի մասնակից էր եղել, բայց նախաքննական մարմինը գործը կարճեց։ Մյուս քպականների մասին հաջորդիվ։ Ժողովուրդ Հորաթերթը գրում է. Կառավարության Երևանի տուն վերջնականապես հաստատվեց, որ Երևանի ավականու հերթական ընտրությունը կկայանա սեպտեմբերի 17-ին։ Այսպիսով հերթական ընտրությունների քարոզարշավը մեկնարկելու է օգոստոսի 23-ից։ Հայտնի է, որ այս քարոզարշավին լծվելու է ԿՊ ողջ կազմը և խմբակցության պատգամավորներին ևս բերման են ենթարկելու դրան մասնակցելու և իրենց թեկնածուի քարոզն անելու համար։ Այսպիսով այս պահի դրությամբ խորհրդանական ընդդիմադիր ուժերը դեռ չեն հայտարարել ընտրությունների մասնակցելու որոշման մասին։ Ապրելու երկիր կուսակցության քաղաքապետի թեկնածու Մամոնե Թանդիլյանն է, Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորի Դավիթ Խաժակյանը։ Ընտրություններին մասնակցելու մասին հայտարարել են նաև գործարար Տիգրան Արզախանցյանի կինը Նատալիա Ռոտենբերգը, երգահան Ռուբեն Հախֆերդյանը, փաստաբան Նորայ Նորիկյանը, կենտրոն վարչական շրջանի նախկին ղեկավար ուրբանիստ Վիկտոր Մնացականյանը։ Հավելենք, որ Երևանի ավականու վերջին ընտրությունները տեղի են ունեցել 2018 թվականի սեպտեմբերի 23-ին, ավականին իր լիազորությունները ստանձնել է 2018-ի հոկտեմբերի 10-ին, այդ լիազորությունների ժամկետը լրանում է այս տարվա հոկտեմբերի 10-ին։ Օրենքի դրույթներից ելնելով Երևանի ավականու հերթական ընտրությունները նշանակվեցին սեպտեմբերի 17-ին։ Այսպիսին մամուլն այսօր, կհանդիպենք։